Բարև իմ շատ սիրելի հետևորդներ ջան, մատ սենսացիոն բան եմ ցույց տալի։ Սաղովի նայում ենք ու գնահատում ենք արդյունքները։ Նայեք ուշադիր։ Էսի Արարատի մարզպետարանն է, նայեք, Արտաշատի մարզպետարանն է, ժողովուրդ ջան։ Որ ասեմ մարզպետը չի աշխատում, մարդիկ զարմանում են, խի չի աշխատում։ Հիմիկ անցնում ենք Արտաշատ քաղաքով էս, հա։ Զնակները կա, բայց ոչ մի հետիոտային անցման համար զնակ գոյություն չունի։ Մենակ գծանշանները կա, ժողովուրդ ջան։ Հեսա ցույց եմ տալիս Սաղովի նայեք, որ գծանշանը կա, բայց զնակները գոյություն չունի։ Եթե ինքը տենց աշխատում, Մասիսում բնականաբար պետք է տենց լինի։ Նայեք, էսի մարզպետարանն է, ժողովուրդ ջան։ Էսի հետիոտային անցման տեղը, նայեք, ուշադիր։ Էսի մարզպետարանի դեմն եմ ցույց տալի, լը։ Նայեք, ոչ մի զնակ չկա, նայեք, ուշադիր։ Էսի Արտաշատ քաղաքն է, ժողովուրդ ջան։ Մի քեսա քշեմ այդամ ուրիշտեղ հերթով ճանապարհները ցույց կտան, որ բացակայում են զնակները, այսինքն են աշխատում։ Հետիոտային անցում, նայեք ուշադիր։ Զնակ չկա, նայեք ժողովուրդ։ Էսի մեկ։ Տենց էլ շարունակ եթում ենք։ Հերթով ցույց տամ։ Ագեստե պրոբկա է։ Անջատեմ, հետո միացնեմ։ Հետիոտային անցում, զնակ չկա ընդհանրապես, նայեք։ Նայեք, հետիոտային անցում, էլի չկա, ժողովուրդ, նայեք։ Զնակ ընդհանրապես չկա, բացակայում է։ Նայեք, հետիոտային անցում, էլի չկա, նայեք։ Մի հատ էլի գոնե ձևի համար, մարզպետը գոնե ասի կարգադրի դնեն, էլի գոնե ձևի համար։ Եթե Արտաշատում չկա, մարզպետարանից սկսած, որ չկա, Մասիսում ոնց կարա լինի, Մասիսում էլ է բացակայվում։ Երրորդ դպրոցի դեմը, Լճի խանութի դեմը, ՎՏԲ բանկի դեմը։ Էս էլ է հետիոտային անցում, նայեք ժողովուրդ։ Էլի չկա։ Չասեն մի հատ զնակը գողացան տարան չկար, էսի բացառություն էր խոսքի համաձայնվեմ ես։ Նայեք, որ չկա ընդհանրապես։ Ուրեմն ապօրինի է տեղադրված այդ հետիոտային անցման զնակները։ Այսինքն շոշը կանցնեն։ Հետիոտային անցում զնակ չկա, նայեք էլի ժողովուրդ։ Պարոն մարզպետը չի աշխատում, ժողովուրդ ջան։